Էլի երկրորդ հարկում ենք ու մյուս բալկոնի դուռն ենք բացում, մի հատ սենց ցույց տանք ձեզի։ Թանկերը, սենց մի հատ ակուրատնի մեջ, երջան, էս էլ էս դեմի հատվածի հողն է։ Էն էլ էն մեքենան է, նայեք Fusion-ը, որ նվեր ենք տալի, էս տունը առնողին։ Տես, սենց 500,000 դոլարով գալիս ես, էս տունը առնում ես ու մեքենանը քեզ նվեր։ Հեսա մի հատ ընդհանուր ջան։ Էլ լրիվ երկաթի կոնստրուկցիայով հավաքած է ախպերս, ամեն ինչ որակով արած, դե ոչ մի բան էլ թերի չի։ Իմ ախպեր, ես նայում եմ, այս տունը չէի ծախի, եթե ես հնարավորություն ունենայի, կառնեի։ Դե հասկանում եմ, քո քաղաքական հայացքներն է, նորմալ է։ Ինչ համարով են կապի ելնում, հետո 091 03 00 93։ Զանգում ես, գալիս ես, հայ ես գժական սենց հավեսով տունը, առնում ես, մի հատ թեթև կոսմետիկ վերանորոգում ես անում ու արդեն ապրելու համար պատրաստ է։ Էս էլ մյուս բալկոնն է, ոնց որ արդեն ցույց էի տվել, հյուսիս հարավին կպած Գ1 թաղամասն է։ Սենց սաղ աբլիցովկեքը արած պարիսպն է, նայեք, Ժորժ ջան, էս էլ պարիսպը։ Բան չի մնացել անելու, թեթև կոսմետիկ, տենց մանր-մունր հարցեր։